Իմ շատ սիրելի բաժանորդներին ողջույն, ողջույն։ Մի քանի օր անընդհատ ձեր հետ կիսվեցի միմիայն ճաշերի, աղցանների, բաղադրատոմսերով, ճիշտն ասած, թխելը մի քիչ անտեսեցին։ Հիմա այսօր որոշել եմ թխեմ մի պարզ բավականին մատչելի բաղադրատոմսով թխված քաբլիթներ, որը շատ պիտի հավանեն, թե մեր բալիկները, ինչու չէ նաև մենք։ Եվ որոշեցի այս բաղադրատոմսով նույնպես կիսվեմ ձեր հետ, ուրեմն սկզբի համար, քանի դեռ ձեռքերս չորեն, որոշեցի մի ընդհանուր կիտրոնի կեղևը այսպես քերեմ քերիչով, քանի որ մեր խմորեղենին անհրաժեշտ է լինելու, ինչպես հասկացաք, մի կիտրոնի կեղև, մի ընդհանուր կիտրոնի կեղև, որ ես արդեն քերեցի, այսպես, այս կարգի քերելու ենք քերիչով, ինչքան էլ անուշ բույրա, չէ, կիտրոնի բույրա, այսպես, սա դնենք մի կողմ, որպիսի նախապատրաստած ունենանք, և անցնենք մեր բաղադրիչներին, մեզ անհրաժեշտ է լինելու ալյուր, որ ես արդեն մաղել եմ, 250 գրամ ալյուրը անհրաժեշտ լինելու, անհրաժեշտ է լինելու կարակ կամ մարգարին, սենյակային ջերմաստիճանի, անհրաժեշտ է լինելու 100 գրամ շաքարավազ, մի քիչ վանիլ, մի հատ ձու, կիտրոնի կեղև և կիտրոն և փխրեցուցիչ։ Հիմա ամեն ինչ հերթով։ Սկզբի համար իհարկե ասեմ, որ ալյուրս մի անգամից մաղել եմ, կարակն էլ տեսակ, որ ինչքան փափուկու ստացված կարակ էր, քանի որ հենց այդպիսին էր մեզ անհրաժեշտ է բաղադրատոմսի համար։ Իրան այսպես փշրելու ենք ալյուրի հետ ու ստանանք փշրանք, որ հիմա շուտով ես կստանամ։ Այսպիսի մի զանգված ենք ստանալու։ Վերջ, ստացա այսպիսի զանգված, հիմա զանգվածի մեջ տեղը փոսիկ ենք անում, լցնում ենք մեր շաքարավազը, 100 գրամ, լցնելու եմ մի թեյի գդալ, փխրեցուցիչ, սոդա չեմ օգտագործել, սովորական թեյի գդալ, փխրեցուցիչ, ճզմելու եմ կիտրոնի հյութ, երկու ճաշի գդալի չափով, ու մի հատ ռակցիան նայեք, փխրեցուցիչի ու կիտրոնի հյութի, որից հետո ավելացնելու ենք մեր քերած կիտրոնի կեղևը, կոտրելու եմ մեկ ձու, և իրան ամենաճիշտը այսպես ձեռքերով շաղելն է, քանի որ
Իրան շատ երկար չեն քունցելու։ Հիմա կասեմ թե ինչու։ Բոլոր բաղադրիչները այսպես փորձում ենք հավասարաչափ, որ տարածվի, սկզբից ձեզ կթվա, թե շաքարավազը չի տարածվի, չի լուծվի, չի խառնվի ընդհանուր խմորին, բայց ասեմ, որ դա ամենևին էլ այդպես չի, ամեն ինչն էլ տեղը տեղին կխառնվի էլ, կլուծվի էլ, այսպես ասած, մեր բաղադրիչները թեթև խառնելով հավաքում ենք իրար, ստանում մի հատ գունդ, որ ես գրեթե ստացա, ինքը շատ փափլիկ կիսաշաղված խմորի նման գունդ է ստացվելու։ Մի տեսակ անհավանական խմորա չէ ստացվում, որ կարելի ասել բոլորովին էլ չեն հունցում, այսպես իրան ընդամենը ոնց որ ասած հավաքում ենք, չգիտեմ ոնց ասեմ, որ իմ սկսնակ բաժանորդների համար պարզում հասանելի լինի, այդ ոնց որ թե ստացվեց, հիմա մի քիչ էլ սեղանի մակերեսին ենք այսպես իրան տրորում, բայց շատ զգուշ, մյուս խմորների նման չենք սեղմում, թեթևակի շոյելով իրան այսպես տրորում ենք, ոնց որ խմորի հետ խաղանք, ստանում ենք այսպիսի մի հատ փոքրիկ գունդ, խմորի գունդ, ու հիմա կցանկանամ խմորի միջուկը ձեզ ցույց տամ, մի տեսակ նայեք ինչքան շաղված է, դրանից չվախենակ, իհարկե թող ինձներ են գիտակ մարդիկ, ես ասում եմ իմ սկսնակ բաժանորդների համար, հիմա իրան նորից կլորավուն տեսք ենք տալիս և մի ժամով ուղարկում սառնարան, իհարկե սննդային թաղանթով կծածկեմ, նոր կուղարկեմ սառնարան։ Մինչ խմորը սառում էր սառնարանում, առանձինապսեի մեջ լցրել եմ մի տեղ շաքարավազ, մի տեղ շաքարի փոշի, տապակի մեջ կտրել յուղաթուղթ, հիմա անցավ արդեն մի ժամ ու ավել, խմորը սառնարանից հանել եմ, ինքն ունի այսպիսի տեսք, ինչպես տեսնում եք, ես սեղանին ալյուր չեմ լցնում, իրան բաժանելու եմ մասերի, այ այսպիսի շաղված խմոր ենք ստանալու, նորից եմ ասում դրանից չվախենակ, չմտածեք թե չի ստացվի, ընդհակառակ ամեն ինչ է լավ տեղը տեղին կստացվի, հիմա որպիսի տեսահոլովակը շատ-շատ չձգձգեմ, մի 3-4 օրինակով ցույց տամ, մնացածը կադրից դուրս, այդ տեսնում եք ոնց է ինքը շաղված, դա նորմալ է, նորից եմ ասում, իրան այսպես հավասարաչափ գնդերի ենք բաժանում, սկզբից թաթախելու ենք շաքարավազի մեջ, շաքարավազը դիտավորյալ եմ շատ վերցրել, որ միանգամից թաթախվի, այնուհետև թավալելու ենք շաքարի փոշու մեջ, շարելու ենք տապակի մեջ բավականին հեռավորության վրա, քանի որ իրանք թխվելու ընթացքում պիտի մեծանան, այսպես ասաց։ Այս հեռավորության վրա ենք շարելու,
հիմա ցույց տամ եւ մնացածը կադրից դուրս արդեն գործողությունը սկսելուց առաջ տափացվել եմ ջեռոցս, քանի որ անհրաժեշտ է որ միանգամից տակ ջեռոցում թխենք մեր համեղում տիր թխված կապլիտները։ Այ իրարից այս կարգի հեռավորության վրա ենք դնելու, հիմա ամբողջը թխեմ, ձևավորեմ, վերջացնեմ, նորից մանրամասնեմ։ Հիմա ամբողջը այսպես շարելուց հետո թխելու եմ նախորոք տաքացված ջեռոցում 180 աստիճանի տակ և չեմ թողելու, որ լավ մկվի։ Թխեմ, վերջացնեմ, վերջնական տեսքով միանամ ձեզ։ Անցավ ուղիղ 15 րոպե, իմ թխված կաբլիտները թխվեցին ու հլնայեք ինչքան լավ, ինչքան սիրուն թխված կաբլիտներ եմ ստացել, դե բույրի մասին էլ չեմ ասում, ամբողջ տնով մեկ տարածվելա իմ թխված կաբլիտների անուշ բույրը, դե քանի որ պատրաստել էի կիտրոնով, գեղեցկության համար երեսին էլ շաքարի փոշի ցողեցի, շաքարի փոշով բավականին գեղեցիկ է ստացվում, հիմա կցանկանամ կիսեմ, միջուկներ նայենք և սահմանափակենք ու հլնայեք դուք իրա հետաքրքիր կառուցված քով միջուկին, սովորական թխված կաբլիտների միջուկից հաստատ տարբերվող է, որ պատրաստեք ինքներդ կհամոզվեք, բաղադրատոմսը կթողնեմ տեսանյութի ներքևում, եթե հավանեցիք լայքեք, կիսվեք ընկերների հետ, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։